Տեսեք, անհատական գանգատներ ամեն օր ներկայացնում են, այսօր էլ։ Այսինքն մենք ընդհանրապես կապ չունենք միջպետական այդ վարույթների հետ։ Կվերցնի Հայաստանը հետ դիմումը միջպետական, թե ոչ, չեմ ասում, դա մեզ չի հետաքրքրում, բայց դա ընդհանրապես չի առնչվում մեզ։ Մենք շարունակել ենք ներկայացնել։ Մեզ թվով անհատական գանգատներ ներկայացվել են, դրանք պետք է լուծում ստանան։ Այդ թվում նաև 22 գործ այս կոնտեքստում և արցախցիների թողած գույքի հարցով գրեթե ամեն օր աշխատանքները տարվում են։ Այսինքն, եթե ձեր մտահոգությունն այն է, որ պետությունը հետ կվերցնի գանգատները, դիմումները, ուրեմն քանի դեռ չկա երկու պետությունների միջև ոչ թե ասեմ խաղաղության պայմանագիր, այլ նման գործերը հետաքննելու կամ նման դեպքերը կանխարգելելու իրավական մեխանիզմներ, միջազգային ատյանների դռները մեր համար բաց են։ Իսկ նման արարքներով վաղեմության ժամկետներ չկան։ Եթե անգամ պետությունը ներգրավված չէ անհատական մակարդակում, պիտի սպասել դրական ելքի։ Այն գործերը, որոնք ներկայացված են արդեն, անհատական գանգատները, այո։ Այն գործերը, որ այսօր ներկայացվում են, կրկին այստեղ պետությունը ներգրավված չէ որպես կողմ։ Իսկ պետությունը, եթե հրաժարվի միջպետական գանգատներից, այդ անձինք կարող են շարունակել անհատական գանգատ ներկայացնել։ Ուղղակի այստեղ մեծ ռեսուրս ա պետք, որ այդ ամբողջ բեռը վերցնել ու սպասարկել։ Բայց ես երևի թե լրացնեմ, եթե